Բարի երեկո, դուք դիտում եք առաջին լրատվականը, մենք ուղիղ եթերում ենք, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մեկնարկում ենք առաջինի երեկոյան լրատվական վերլուծական թողարկումը, մեզ շատ հետաքրքիր քննարկումներ են սպասվում այսօր. Եվ այսպես, Հայաստանը որոշակիորեն սառեցրել է մասնակցությունը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը, քանի դեռ հայկական կողմի բարձրացրած հարցերի պատասխանները չեն ստացվել։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանն այս մասին ասել է ազգային ժողովում հարտակին հարաբերությունների հանձնաժողովի նիստում։ Նրա խոսքով Հայաստանի համար մինչև այս պահը անհասկանալի է, թե ինչպես են պատկերացնում ՀԱՊԿ-ի գործընկերները Հարավային Կովկասում իրենց պատասխանատվության գոտին։ Գիտեք, որ ՀԱՊԿ-ում մենք մեր մասնակցությունը այս պահին որոշակիորեն սառացրել ենք և պատճառն էլ հանգահայտ է։ Մեզ համար մինչ այս պահը անհասկանալի է, թե ինչպես են պատկերացնում ՀԱՊԿ-ի մեր գործընկերները Հարավային Կովկասում իրենց պատասխանատվության գոտին, գիտեք, որ սա պայմանագիր է և ըստ այդմ կազմակերպություն է այն մասին, որ մասնակից պետությունները պարտավորվում են իրար փոխօգնություն, ինչպես այլ բաների փոխօգնությամբ հանդես գալ և պաշտպանել միմյանց տարածքային ամբողջականությունը, ահա ցավոք սրտի այն պահին, երբ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքները ենթարկվեցին հարձակման և օկուպացիայի և Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված սահմանները խախտվեցին, մենք չտեսանք, որ ՀԱՊԿ-ի մեր գործընկերները ունեն փաստերի այն ընկալումը և այն ձևակերպամբ ընկալումը, որը քիչ առաջ ես ներկայացրեցի սահմանների խախտում և սուրեն տարածքների օկուպացիա։ ՀԱՊԿ-ի վերաբերյալ հարցն արտգործնախարարին տվել էր Հայաստան խմբակցությունից պատգամավոր Շարմեն Ռուստամյանը, համարյա Մարիա Զախարովայի ոգով, ինչ իրավունքով է Հայաստանը սառեցնում մասնակցությունը ՀԱՊԿ-ին։ Միրզոյանը պատասխանել է, թե Հայաստանի վրա տեղի է ունեցել հարցակում, սահմանները խախտվել են, այդ պարտավորությունն ունեցող միջավայրում գործընկերներից համահունչ արձագանք չենք ստացել։ ՀԱՊԿ-ում մեր մասնակցությունը չենք արել այնպես, ինչպես դա ազգային ժողովի ներկայացրել ենք 21 թվականին։ Ինչու, արդեն ասեցի, Հայաստանի Հանրապետության վրա տեղի ունեցել հարցակում, մեր սահմանները խախտվել են և այն անվտանգային կազմակերպությունը, որտեղ մենք մի քանի այլ երկրներ պայմանավորվել ենք, որ այդպիսի դեպքերում պետք է Ա, ասենք, որ այդպիսի փաստ տեղի ունեցել և Բ, անենք գործողություններ, քաղաքական դիվանագիտական, ռազմական չէ, և Գ, եթե դա հնարավոր չի հարց լուծել քաղաքական դիվանագիտական ճանապարհներով, ապա ռազմական փոխօգնության հասնել իրար, ահա այս կազմակերպությունում այն պայմաններում, երբ մեր վրա տեղի ունեցել հարցակում մեր սահմանները խախտվել են, մենք այդ պարտավորությունները ունեցող միջավայրում, այդ պարտավորությունները ունեցող գործընկերների կողմից համարժեք իրենց պարտավորություններին համահունչ արձագանք չենք ստացել։ Անգամ հրապարակային փաստի ընդունումը, որ այո, Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը և սահմանները ոտնահարվել են, ամենամեր ձևակերպումներն եմ փորձում օգտագործել, անգամ այս փաստի ընդունումը տեղի չի ունեցել, էլ չասած մնացած պարտավորությունների մասին փորձել հարցրել դիվանագիտական ճանապարհով կամ ռազմական ճանապարհով։ Այս պայմաններում ցանկացած ողջամիտ արձագանք կլինի Ա, ապահովել այնուամենայնիվ այդ փոխմբռնումը այդ գործընկերների շրջանակում, և Բ, եթե դա հնարավոր չի, առնվազն չտեսնել այդ գործընկերներին այնպիսին, ինչպիսին որ գրված է թղթի վրա, հակառակը կլինի ինքնախաբերություն։ Սա արտգործնախարարը նաև հարց է տվել դաշնակցական պատգամավորին։ Խոստացա նաև հարցով հանդես գալ, ձեր հարցի հարցով պատասխան, պարոն Ռուստամյան, կներեք, բայց հիմա դուք ո՞ն կողմից եք, ՀԱՊԿ-ի, որը չի ուզում ասել, որ Հայաստանի սահմանները ճանաչվել են, թե Հայաստանի, որը այն մեղմ ձևակերպմամբ չունի բավարարվածության զգացում, որ ՀԱՊԿ-ը փաստը չի ճանաչում, դուք ո՞ն կողմից եք։ Արձագանք, ես ձեր հարցին պատասխանեմ, ես ազգային ժողովի կողմից եմ։ Ես եկել եմ ազգային ժողով ենք եկել, դուք եկել եք ազգային ժողով ձեր կատարողականով։ Ես ազգային ժողովի կողմից եմ հարցերը տալիս։
Հայաստանը բազմիցս մեղադրել է Հապկին եւ Ռուսաստանին իրենց պարտավորությունները չկատարելու համար։ Օրերս վարչապետ Փաշինյանը հայտնել էր, թե Հայաստանը դեֆակտո սառեցրել է անդամակցությունը Հապկին, կարող է նաեւ դեյուրե կասեցնել։ Ռուսաստանի եւ նրա տեղակալ սպասարկումների բարձրացած աղմուկից հետո օրեր առաջ Մամուլի Ասուլիսում վարչապետը նշել էր, թե սա պետության քաղաքական որոշումն ու դիրքորոշումն է, որը պետք չէ շփոթել իրավական գործընթացի հետ։ Պետք չի քաղաքական որոշումը եւ քաղաքական դիրքորոշումը շփոթել իրավական գործընթացների հետ։ Այո, մենք Հապկում փաստացիորեն մեր գործունեությունը սառացրել ենք։ Ինչ դա նշանակում։ Դա շատ մենք նիստերի չենք մասնակցում։ Մենք ասել եմ, ներկայացուցիչ չունենք։ Դա դեյուրե որոշում է, թե դեյուրե որոշում չի։ Մենք հարց չի ցակում, ես ինչի Հայաստանի Հանրապետությունը Հապկում մշտական ներկայացուցիչ չունի։ Ես ինչի Հայաստանի Հանրապետությունը չի օգտագործում իր քվոտան Հապկի գլխավոր քարտուղարի տեղակալ նշանակելու։ Ես ինչի Հայաստանի Հանրապետությունը կարծիք չի արտահայտում Հապկում շրջանառվող փաստաթղթերի վերաբերյալ։ Բայց ինչքանով է մեր դիրքորոշումը Հապկի նկատմամբ ազնիվ, ինչքանով է մեր դիրքորոշումը Հապկի նկատմամբ արդար և բարոյապես ճիշտ։ Այդ հարցին պատասխանելու համար մեր ասելիքը չի փոխվում։ Մենք հիմա խնդրում ենք, ակնկալում ենք, նաև պահանջում ենք, որպեսզի Հապկը, մեր հարգելի գործընկերները Հապկի, պատասխանեն մի հարցի, որն է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության պատասխանատվության գոտին Հայաստանի Հանրապետությունը։ Նիկոլ Փաշինյանը խոսել էր նաև հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը դեյուրե լքելու հնարավորության մասին, նշել, թե Հայաստանը դուրս կգա Հապկից, եթե իրենք ցույց չտան իրենց պատասխանատվության գոտին մեր երկրում։ Ցույց տվեք, թե ձեր պատկերացրած ինքնիշխան տարածքը Հայաստանի Հանրապետության որն է։ Ցույց չի տրվել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը։ Եվ այսօր էլ այդ հարցը սեղանին դրված է։ Եթե հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը կպատասխանի այդ հարցին, եւ այդ պատասխանը համապատասխանի մեր պատկերացումներին, այդ կշարունակի, որ Հայաստանի եւ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության միջև հարցերը հաստատագրված են, լուծված են, ամփոփված են։ Սրանից բխող հետևանքներով։ Եթե ոչ, Հայաստան դուրս կգա Հապկից։ Երբ չեմ կարող ասել։ Արտգործնախարարը խորհրդարանում նշել է, թե Հայաստանի որևէ պաշտոնյա իրավունք չունի վարելու որևէ բանակցություն ոչ միայն Տավուշի մարզի, այլև Հայաստանի տարածքից որևէ բան որևէ մեկին հանձնելու վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության որևէ պաշտոնյա իրավունք չունի վարել որևէ բանակցություն ոչ միայն Տավուշի մարզի, այլև Հայաստանի Հանրապետության տարածքի որևէ այլ մարզի, որևէ այլ գյուղի որևէ մեկին հանձնելու վերաբերյալ, որևէ մեկը չի կարող Տավուշի մարզից գյուղ հետ հանձնել որևէ այլ երկրի։ Այս ընդունենք, այս է աքսիոմատիկ ճշմարտություն, որի երաշխավորման համար նախատեսված են իրավական մեխանիզմներ։ Այսինքն, եթե որևէ մեկը վերազանցի սա, պետք է բխեն այլ գործողություններ։ Հետևաբար մենք, ես չգիտեմ արժի մտել ու գծել թե չէ, մենք Տավուշի մարզից գյուղեր անցնելու վերաբերյալ չեն բանակցում։ Ասում եք, որ մենք ասել ենք, որ Ալիևին դատելուն պակասում է Ռոմի ստատուտը։ Ես չեմ հիշում։ Ըստ արտգործնախարարի այս հարցում առաջնորդվում են ոչ թե հայկական կամ ադրբեջանական գյուղեր տերմիններով, այլ դա Հայաստանի Հանրապետության գյուղն է։ Նայեք, ես առաջնորդվում եմ համենայնդեպս այս հարցում, այս համատեքստում, ոչ թե հայկական գյուղ կամ, չգիտեմ, ադրբեջանական գյուղ կատեգորիաներով, այլ Հայաստանի Հանրապետության գյուղ եւ Ադրբեջանի գյուղ, հա։
Հիմա ես ձեզ նորից կարող եմ գրկնել, Հայաստանի Հանրապետության որևէ պաշտոնյա իրավունք անգամ չունի բանակցել Հայաստանի Հանրապետության որևէ գյուղ որևէ մեկին տալու ուղղությամբ։ Մյուսը, պետք չի դավադրության տեսությամբ բանալ, Ժորժան, բոլոր ձեր ամեն ինչ այնքան հրապարակային է, եւ դուք կարող եք ձեզ հուզող հարցերը գտնել մեր բարերում։ Ես կարամ նորից գրկնեմ, մեր համոզմամբ երկու երկրների միջև փոխադարձ տարածքային ճանաչումը, անպատարածքային ամբողջականության ճանաչումը եւ հետագա սահմանազատման գործընթացը պետք է տեղի ունենան Ալմաթայի հռչակագրի հիման վրա։ Սա նշանակում է, որ այն սահմանները, որոնք գոյություն են ունեցել երկու երկրների միջև ԽՍՀՄ փլուզման պահին, պետք է վերարտադրվեն գետնի վրա, այսպես ասած։ Ինչ որ այդ սահմանից պայմանական եմ ասում, կլինի ձախ, պետք է լինի այդ սահմանից 91 թվի ձախ, պետք է պատկանի Հայաստանի Հանրապետությանը, ինչ որ կլինի այդ սահմանից աջ, պետք է պատկանի Ադրբեջանի, այստեղ որևէ գաղտնիք, դավադրություն, ոչ մի բան չկա, մենք առաջարկում ենք սահմանազատումը, ահա, շատ հետաքրքիր տեղ եք անկվան Ռուստանը, ինչպես նաև իմ հաշվետվությունից կարող էիք դատել, եթե մինչ այդ հնարավորություն չեք ունեցել, այլ որտեղ շատ երկար ասվում, մենք, սա մեր համոզմունքն է, սա նաև համոզմունք է, Գրանադայից էի խոսում, մի հանդիպումից են, մի հանդիպումից, սա համոզմունք է, որ նաև այլ գործընկերներ են կիսում, սա մեր տեսլականն է, եթե Օրերս հայտնի դարձավ, որ Ադրբեջանը պահանջել է անհապաղ իրեն վերադարձնել Տավուշի մարզի և Ղազախի շրջանի սահմանագծին գտնվող 4 գյուղերի տարածքները։ Ադրբեջանի փոխվարչապետ Շահին Մուստաֆաևի գրասենյակը հայտարություն էր տարածել, նշել, որ անհապաղ ազատման են ենթակա Բաղանիս Այրումը, Աշախ Ասքիփարան, Խեյրիմլին և Ղզլ Հալջիլին։ Տավուշի եւս 3 գյուղերի և Նախիջևանի սահմանակից Քյարքի բնակավայրի ազատման հարցը պետք է լուծվի դելիմիտացիայի ընթացքում։ Արարատ Միրզոյանը նաև անդրադարձել է Եվրամիության դիտորդական առաքելությանը, նշել, թե այն հայ-ադրբեջանական սահմանին կայունության գործոն է դարձել։ 12-ին, այսինքն տարվա ավարտին արդեն ԵՄ-ի արտաքին գործերի խորհուրդը համաձայնություն է տվել քաղաքացիական առաքելության թվանակի ավելացմանը, եւ կարող ենք ասել, որ այս առաքելության տեղակայումից հետո նախ սահստության առաջի անգամ է, որ Եվրոպական Միությունը որպես ամբողջություն, որպես ինստիտուտ մասնակցում է Հայաստանի Հանրապետության անվտանգությանը վերաբերող հարցերին, նաև կարծում եմ կարևոր է նշել, որ ահա այս առաքելության տեղակայումից հետո սահմանին լարվածությունը էականորեն նվազել է, և փաստորեն ստացվում է, որ այս առաքելությունը էական գործոն է դարձել հենց սահմանի կայունության համար։ 2023 թվականին Հայաստանի և Եվրոպական Միության միջև մեկնարկել է, այս ֆորմատը չունենք նախկինում, քաղաքական և անվտանգային հարցերով երկխոսություն, առաջին իսկ տեղի ունեցել Երևանում, իսկ երկրորդն իսկ արդեն նոյեմբերին Բրյուսելում, ընդունվել են համատեղ հայտարարություններ, որտեղ կտեսնեք դիրքորոշումներ և անդրադարձ Հարավային Կովկասում տիրող իրավիճակին, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի առնչվող հարցերին։ Եվրամիության դիտորդներն առաջին անգամ Հայաստանում հայ-ադրբեջանական սահմանին հայտնվեցին 2022 թվականի հոկտեմբերին։ Եվրամիության դիտորդական առաքելությունը գրասենյակներ ունի Մարտունիում, Ջերմուկում, Գորիսում, Կապանում և Եղեկնաձորում։ Հայաստան խմբակցության պատգամավոր Քրիստինե Վարդանյանի պնդմանը, թե Հայաստանը և Ադրբեջանը պայմանավորվել են հետ կանչել միմյանց դեմ միջազգային դատական հայցերը, Արարատ Միրզոյանը պատասխանել է, թե նման համաձայնություն չկա։ Դեկտեմբերի 12-ին, այսինքն տարվա ավարտին արդեն ԵՄ-ի արտաքին գործերի խորհուրդը համաձայնություն է տվել քաղաքացիական առաքելության թվանակի ավելացմանը,
Եվ կարող ենք ասել, որ այս առաքելության տեղակայումից հետո նախ սահստության առաջի անգամ է, որ Եվրոպական Միությունը որպես ամբողջություն, որպես ինստիտուտ մասնակցում է Հայաստանի Հանրապետության անվտանգության վերաբերող հարցերին, նաև կարծում եմ կարևոր է նշել, որ ահա այս առաքելության տեղակայումից հետո սահմանին լարվածությունը էականորեն նվազել է, և փաստորեն ստացվում է, որ այս առաքելությունը էական գործոն է դարձել հենց սահմանի կայունության համար. 2023 թվականին Հայաստանի և Եվրոպական Միության միջև մեկնարկել է այս ֆորմատը, չունենք նախկինում քաղաքական և անվտանգային հարցերով երկխոսություն, առաջին իսկ տեղի ունեցել Երևանում, իսկ երկրորդն իսկ արդեն նոյեմբերին Բրյուսելում, ընդունվել են համատեղ հայտարարություններ, որտեղ կտեսնեք դիրքորոշումներ և անդրադարձ Հարավային Կովկասում տիրող իրավիճակին, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղին առնչվող հարցերին։ Օրերս իր ասուլիսում վարչապետ Փաշինյանը չէր բացառել, որ Հայաստանը կարող է հրաժարվել միջազգային ատյաններում Ադրբեջանի դեմ ներկայացրած գանգատներից, եթե Ադրբեջանն էլ հրաժարվի։ Բանակցությունների ընթացքում այդպիսի հարց քննարկվել է և քննարկվում է։ Մեր դիրքորոշումը հետևյալն է, որ դա մի հարց է, որը կարող է քննարկվել ամենավերջում, երբ ըստ էության խաղության պայմանագրի դրույթները արդեն իսկ համաձայնեցված կլինեն և արդեն ակնհայտ կլինի, որ երկու կողմերը պատրաստ են դրանք ստորագրել։ Եվ դա տրամաբանական է, որովհետև եթե կողմերը տնքում են խաղաղության պայմանագիր, ինչ են շարունակում իրավական պատերազմները իրար դեմ։ Իսկ եթե չեն կնքում խաղաղության պայմանագիր, Հայաստանի Հանրապետության համար դա մի գործոն է, որը կարևոր է նաև մեր ասելիքը և մեր ուրակարգը առաջ մղելու համար։ Այսինքն, եթե խաղաղության պայմանագիրը ապահովում է այդ պրոբլեմները, որովհետև ինչ են կողմերը դիմում միջազգային դատական ատյաններին, որովհետև որևէ ձևով այդ խնդիրները կամ հասցեագրված չեն, կամ սպառնալիքները կառավարվող կամ կառավարելիության խնդիր ունեն։ Եթե մենք խաղաղության պայմանագիր ենք տեքստի շուրջ գալիս ենք համաձայնության և հասնում ենք ստորագրման փուլույն, ես չեմ բացառում և նույնիսկ տրամաբանական կհամարեմ երկուստեք, խոսք չի կարող լինել միայն Հայաստանի Հանրապետության պարագայում, երկուստեք նաև նման լուծման գնալ։ Փետրվարի 27-ին ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն էլ նշել էր, եթե Ադրբեջանը հրաժարվի Հայաստանի դեմ միջազգային դատարան ներկայացրած հայցերից, հնարավոր է Հայաստանն էլ հրաժարվի։ Ես մանրամասները չգիտեմ, բայց եթե իրենք իրենց հայցերից հրաժարվեն, հնարավոր է մենք էլ հրաժարվեն։ Իր մեր հանրապետության դեմ նույնպես հայցեր կան։ Ըստ միջազգային իրավունքի մասնագետների, եթե Հայաստանի իշխանությունը գնա նման ճանապարով, նշանակում է հարցը տեղափոխել քաղաքական դաշտ։ Մասնագետների համոզմամբ նման հարցերը պետք է լուծվեն իրավական դաշտում, քանի որ այստեղ կողմերը հավասարի հետ են փորձում խնդիրները լուծել, իսկ քաղաքական բանակցություններում ուժերը հավասար չեն։ Այժմ մեր եթերում կարճատև դադար է, որից հետո կհյուրընկալեմ այսօրվա իմ առաջին հյուրին։